Ուրեմն խոսքիս վերնագիրը սենց եմ դրել, Պինդ, բռնիր, Տիրոջը, Պինդ, բռնիր, Տիրոջը, Երեմիայի մարգարեությունից կարդամ մի հատված, երկրորդ գլխից մեկից մինչև 13 խոսքերը, ասում է, և Տիրոջ խոսքը եղավ ինձ ասելով, գնա և կանչիր Երուսաղեմի ականջներին և ասիր, այսպես է ասում Տերը, հիշեցի քեզ համար քո երիտասարդության քաղցրությունը, քո հարստության սերը, քո իմ ետևից գալը անապատի մեջ, այն չսերմված երկրումը, սուրբ էր Իսրայելի Տիրոջ համար, նրա արդյունքի առաջնեկը, բոլոր նրան ուտողները հանցավոր էին լինում, չարիք էր գալիս նրանց վրա, ասում է Տերը, լսեցեք Տիրոջ խոսքը, ով Հակոբի տուն և Իսրայելի տան բոլոր ազգատողմեր, այսպես է ասում Տերը, ձեր հայրերը ինչ անիրավություն գտան ինձ վրա, որ հեռացան ինձանից, և ունայնության ետևից գնացին, և ունայնացան, և չասեցին, թե ուր է Տերը, որ մեզ վեր հանեց Եգիպտոսի երկրից, որ մեզ մանացեց անապատումը, ամայության և փոսերի երկրումը, չորության և մահվան ստվերի երկրումը, այնպիսի մի երկրում, որով մարդ չի անցնում, և ուր մարդ չի բնակվում, և ես ձեզ բերի մի պտղաբեր երկիր, որ ուտեք նրա պտուղը և նրա բարիքը, և դուք մտաք և անմաքուր արիք իմ երկիրը, և իմ ժառանգությունը պղծություն շինեցիք, քահանաները չասեցին, թե ուր է Տերը, և օրենքը ձեռքին բռնողները ինձ չճանաչեցին, և հովիվները ապստամբեցին ինձ դեմ, և մարգարեք բահաղով մարգարեացան, և անպիտան բաների ետևից գնացին, սրա համար ես դեռ վիճելու եմ ձեզ հետ, ասում է Տերը, և ձեր որդկանց որդիների հետ եմ վիճելու, որտև անցկացեք գիտացիների կղզիները և տեսեք, և մարդ ուղարկեցեք կեդար, և մեկ լավ հասկացեք, և տեսեք, թե արդյոք մի այդպիսի բան եղած կա, թե արդյոք մի ազգ փոխել է իր աստվածները, թե պետև նրանք աստվածներ չեն, բայց իմ ժողովուրդ փոխել է իր փառքը մի այնպիսի բանով, որ օգուտ չունի, և երկինք զարմացեք այս բանի վրա, սոսկացեք և շատ հիացեք, ասում է Տերը, որովհետև իմ ժողովուրդը կրկնապատիկ չարություն գործեց, ինձ կենաց ջրի աղբյուրս թողեցին, որ իրանց համար հորեր փորեն, ծակծակոտ հորեր, որոնք չեն կարող ջուրը պահել, հետաքրքիր վկայություն է ստեղ տալիս, և հենց սկզբից տեսնում ենք Տերը, որ ասում ենք, Տիրոջ խոսքը եղավ ինձ մարգարեին, ասում ենք, գնա ասա, մարգարեին եկավ, և այս խոսքերը պիտի խոսեր, ասում ենք, հիշեցիք ես քո երիտասարդության, այդ քաղցրությունը, հարստության սեր, որ իմ ետևից գալը անապատի մեջ, այն չսերմված երկրում, և հատուկ շեշտում ենք, որ այո, չսերմված երկիր, մի այդ սկզբնական շրջանը խոսում ենք, որ լավ էլ գալիս է իր, հիշեցի քո երիտասարդության քաղցրությունը, քո հարստության սեր, մինչև անգամ այդ չսենված, անապատային վիճակում, այդ դժվարությունների մեջ, գալիս է իր, հավատարմորեն գալիս է իր, և մինչև անգամ ասում է, սուրբ էր Իսրայելի Տիրոջ համար, ասում նրա արդյունքի առաջնեկը, բոլոր նրան ուտողները հանցավոր էին լինում, չարիք էր գալիս նրանց վրա, նաև խոսում է Տիրոջ յուրահատուկ խնամքի մասին, որ Տերը յուրահատուկ խնամք վերաբերմունք էր ցույց տալի, Աստծո հավատարմությունն է երևում, որ խնամք էր ցույց տալի, և հենց ընդհանուր պատմությունը, որ նայում ենք, ինչ ենք տեսնում, որ այնպիսի մի երկիր, հենց ստեղել, որ նշումա, ամայության փոսերի երկիր, չորության երկիր, մահվան ստվերի երկիր, այդ տեղերով էր անցնում, մի այնպիսի երկիր, ասում, որով մարդ չի անցնում, և ուր, որ մարդ չի բնակվում, այնտեղ ապրել հնարավոր չէր, բայց Տերը իր ժողովրդին տանում էր այդպես տեղերով և յուրահատուկ խնամք էր տանում, և խնամք, գիտեք, տարբեր տեղեր գրված է վկայություններում, ասենք միսեր էր տալիս, երկնքից մանանա էր տալի, ջուր չունեին, ջուր էր տալիս, տարբեր, մինչև անգամ վկայություն կա, ասում է, ձեր հաքի շորերը չհինացավ, ձեր կոշիկները չմաշվեց, տասնյակ տարիներով անապատում, մանի եկան, բայց
չմաշվեց, ասում է, ձեր հակի շորերը, ձեր կոշիկները չմաշվեց, խնամք երևում էր բացարձակ հավատարմությամբ տերը խնամք եդամ, թե եվ երևում է, որոշ տեղ էր խաղթումներ էին անում, բայց ասում է, ես բերեցի ձեզ մի պտղաբեր երկիր, բարի երկիր, որ ուտեք նրա պտուղը, նրա բարիքը, եւ ասում է, մտաք եւ բխծեցիք, ասում է, գիտեք ինչի նման, ասենք, եւ հետաքրքիր է, որ ստեղ Տիրոջ հանդիմանությունն է, ասում է, ինձանում ինչ անիրավություն գտան ձեր հայրերը, չէ, ձեր հայրերը ինչ անիրավություն գտան ինձ վրա, որ հեռացան ինձանից, թողեցին, այդ ինչ անիրավ բան տեսան, որ օրինակ այդ պատճառ բռնելով ասեին, այս բանը Տեր անիրավ է վերաբերվում մեզ հետ, մենք թողնում ենք, Տիրոջ թողում, հեռանում ենք, եւ ասում է, հետաքրքիր է, ոչ միայն թողեցին, հեռացան, հլ տեսեք ինչ է ասում, եւ ունայնության ետևից գնացին, եւ ունայնացան, այո, սա շատ կարևոր բան է, քանի դեռ Տիրոջ ետևից է գնում մարդը, քանի դեռ սենց սիրում է Տիրոջը, նվիրված, հավատարմորեն, նա աստուծ օրհնություններ, բարիքներ, հոգևոր աջ, զարգացում կունենա, բայց երբ որ հերթը հասնում, ասում է, ինչ անիրավություն գտան ինձ, մենք տեսնում ես, քանի դեռ դժվարությունների մեջ է, այսպես մարդիկ, այսպես վիճակներ եղան, տեսնվեցին, քանի դեռ դժվարությունով էին, հավատքի մեջ էին, դժվարություններ կար, ապրուստը դժվար էր, անապատային վիճակներ, մինչև անգամ Տերը էլի խնամքները տանում էր, մեր կյանքում էլ, երբ այդպես դեպքեր երևացել է, խնամքը տանում Տերը, թեկուզ անապատային վիճակներ է, դժվարություններ է, չորություն է, ապրուստի հարցերը դժվար է, մարդիկ տեսնում ես հավատարմորեն հետևում են Տիրոջ, եւ հլը միտեղ էլ ուրախությունով են անցնում այդ, բայց հենց մի քիչ վիճակները լավանում է, ֆինանսական վիճակը բարելավում է, որտես մոռանում են Տիրոջը, ընդ ժամանակ Տիրոջ գործերը, օրհնությունը նկատում են, կարողանում են տեսնել, բայց հենց մի քիչ վիճակը լավանում է, փոխվում է, մենք էլ տեսնում ես իրանց թվում է, թե այդ իրանց շնորհքն է, այդ իրանց սենց ասած հունարն է, որ սկսել է հաջողվել, կարծես մոռանում է, որ դա էլ Աստծո ողորմությունն ու բարիքն է, եւ տեսնում ես, սկսում են գնալ ունայնության հետևից ու պատահական չի ասում, գնացին ունայնության հետևից եւ ունայնացան, դատարկվեցին, փչվեցին, տեսած կլինեք, չէ՞, ընկույզները, որ նայում ես արտաքնապես, ասես թվում է, թե ասենք նորմալ է, բայց ջարդում ես, տեսնում ես փուչ է մեջը, ունայնության հետևից գնացողները ունայնացան, դատարկվեցին, փչվեցին, փուչ է, մեկ էլ ինչի՞ց է երևում, առաջ տեսնում ես իր ձգտումները, իր խոսքերը, շարժառիթները, Աստծո կամքի մեջ է, աստվածային բաների մեջ է գնում մարդը առաջ, սիրում ասենց բաներ, հետևից դժվարություններին չի նայում, առաջ է գնում, բայց մեկ էլ որոշ ժամանակ տեսնում ես, ասենք, որ ուցի ինչ-որ վիճակներ փոխվի, ապուստի վիճակը լավ, մեկ տեսնում ես ձգտումներն է փոխվել, արդեն մտածմունքներն է փոխվել, հետաքրքրասիրություններն է փոխվել իր, ու որ ուշադրությունից դասում, տեսնում ես դատարկ ու փուչ բաների հետևից է գնում, ստերն ասում, ինչ անիրավություն գտան ինձանում, որ թողեցին, անկախ ամեն վիճակից մարդը պետք է սրան ուշադրություն դարձնի, քանի դեռ այո, ասենք վիճակը այդքան էլ լավ չի լինում, անապատային է թեկուս, երբ որ Աստծո ողորմություն օրհնություն է լինում, նկատում է, բայց ես մի քիչ լավանում է դրությունը, մենք էլ տենում ես փոխվեց, օրինակ վերեստին ծնված մարդու մոտ երևում է, չէ, իր փոփոխությունը, ինչ հարցերում փոխվեց, իր միտքը փոխվեց, ձգտումները փոխվեցին, շարժառիթները փոխվեցին, այդ մարդու հետաքրքրություն, սրանց մոտ էլ է երևում, փոխվել է, դատարկվել է, փուչ բաների ետևից են գնում, որտեղ հնարավոր չէ, ասում է, ունայնության ետևից գնացին եւ ունայնացան, Աստված ողորմություն անի, Տերը մեզ պահի, եւ 8-րդ համարում հետաքրքիր է, այստեղ խոսում է, որ գնացին ինչ անգամ կռապաշտության մեջ, այո, մարդիկ գուց չպատկերացնեն, բայց հենց իրենց կյանքում շատ հնարավոր է շատ բաներ էլ կուրքեր դառնան, ունեցվածքը դառնա, չէ, մամոնան դառնա, իր համար ձգտման միջոց, նպատակ, եւ տեսնում ես փոխվեց,
սրտի մեջ կուրքեր առաջացավ մարդու։ Մինչև անգամ ասում է ութում ասում է անպիտան բաների երևից, անպիտան բաների հետևից գնացին մարդիկ։ Ոչ պիտանի։ Աստված ողորմություն անի։ Տերը օրհնի, որ Աստծո ժողովուրդը իմանա, թե ինչ հարստություն է գտել, ում է գտել, ինչ է ճարել։ Եվ ասենք, անկախ իրավիճակի փոփոխություններից փուչ ու դատարկ բաների հետևից չգնա, որտեղ իրը կդատարկվի, կթալանվի, եղածը կկորցնի։ Աստված ողորմություն անի։ 11-ից 13 խոսքենք անդրադառնանք, ստեղ էս ինձ գլխի, բայց մինչև այդ 9-րդ համարից ասում է Տերն, ասում է ես դեռ վիճելու եմ ձեզ հետ, վեճ ունեմ ձեզ հետ, վիճելու եմ։ Եվ օրինակաբերում կիտացիների կղզիներին, որ ասենք կռապաշտ ազգեր են, ասում է հլա անց կացեք, նայեք, գնացեք Կեդար, մեկ նայեք, հասկացեք, տեսեք, թե արդյոք մի այսպիսի բան եղած կա, թե արդյոք մի ազգ փոխել է իր աստվածները, թեև նրանք, թեպետև նրանք աստվածներ չեն, կռապաշտության մեջ են ու տենց էլ գնում են, չեն էլ փոխել, թեպետ նրանք աստվածներ չեն, բայց ամուր բռնած գնում են, բայց ասում է իմ ժողովուրդը փոխել է իր փառքը մի այնպիսի բանով, որ օգուտ չունի, փուչ բանով, անօգուտ բանով փոխել է Աստուն ճանաչել, եւ հետո մեկ է տեսնում ես փոխել է ճանաչելով հանդերձ, մեկ է տեսնում ես որոշ ժամանակ հետո ինչ-ինչ պատճառներով փոխել է, ասում է իր փառքը փոխել է մի այնպիսի բանով, որ օգուտ չունի, անփառունակ բաներով է փոխել, անօգուտ բաներով է փոխել։ Այո, Աստված է իր ժողովրդի փառքը, պիտի այդպես լինի, փառք Աստծուն, Աստված մեզ օրհնի։ Եվ հետաքրքիր է, որ Տերը երկնքին է վկայություն, վկականություն, ասում է երկինք զարմացեք այս բանի վրա, երկնքին կանչում է, ասում է զարմացեք այս բանի վրա, սոսկացեք և շատ հիացեք, ասում է Տերը, որովհետև իմ ժողովուրդը կրկնապատիկ չարություն գործեց, ինձ կենաց ջրի աղբյուրս թողեցին, որ իրանց համար հորեր փորեն, ծակծակոտ հորեր, որոնք չեն կարող ջուրը պահել։ Պատկերացնում եք, մարդը կյանքի ջրի, կենթանի ջրի աղբյուր ունենա, աղբյուր, եւ սա մերժի փոխի, ասում եմ ծակծակոտ հորեր փորեցին իրանց համար, ջուր լցնես, որ պահեն, ու ասում եմ չեն էլ կարող պահել, կյանքի ջրի աղբյուրը փոխեցին, եւ հետաքրքիր, ասում եմ կրկնապատիկ, ասենք երկու չարություն արեց, կրկնապատիկ չարություն արեց, նախ որ ինձ թողեցին կյանքի ջրի աղբյուրին, եւ իրանց համար հորեր փորեցին, ասենք ուրիշ միջոցներ իրանց համար, իրանց ծարավի հագեցնելու համար, հանդիմանում է Տերը, որովհետեւ սենց վիճակներ լինում է, եւ մարդը չի կարողանում գնահատի, որ կյանքի ջրի աղբյուրը թողես, գնաս քո համար ծակ հորեր փորես, հորեր, որ ասենք ջուրը չեն կարողանա պահել։ Հովանեսի ավետարանում, երբ որ Տեր Հիսուսը խոսում էր, հիշում եք, այն սամարացի կնոջ հետ, երբ որ խոսում էր, ասում է կարդամ ավելի լավա 4-րդ գլուխ 5-ից կարդամ, ասում է եւ նա արդնա Սամարիայի մի քաղաք եկավ, անունը Սյուքար, այնտեղի մոտ, որ Հակոբը տվավ իր որդի Հովսեփին, եւ Հակոբի մի աղբյուր կար այնտեղ, եւ Հիսուսը ճանապարից վաստակած այն աղբյուրի վրա նստեց, եւ ժամը 6-ին դեմ էր, արդ Սամարիայից մի կին եկավ, որ ջուր հանի, Հիսուսը նրան ասեց, ինձ ջուր տուր խմեմ, որովհետև նրա աշակերտները քաղաքն էին գնացել, որ կերակուր առնեն, Սամարացի կինն էլ ասեց նրան, դու որ հրեա ես, ինչպես ես ինձանից ջուր ուզում խմել, որ մի Սամարացի կին եմ, որովհետև հրեաները չեն խառնվում Սամարացիների հետ։ Հիմա Տեր Հիսուսի պատասխանն է, շատ հետաքրքիր, ասում է Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրան, եթե Աստծո պարգևը գիտենայիր, եվ թե ով է նա, որ քեզ ասում է, թե տուր ինձ խմել, ապա դու նրանից կխնդրեիր, եւ նա կենթանի ջուր կտար քեզ։ Շատ հետաքրքիր, լավ պատասխանա, եթե Աստծո պարգևը գիտենայիր, եւ գիտենայիր, թե ասենց ասած ում հետ գործ ունես, ով է նա, որ քեզ ասում է, տուր ինձ խմել, դու նրանից կխնդրեիր, ջուր կտար քեզ։ Այս շարունակության մեջ
խոսում է Տեր, որ ամեն այդ ջրից խմողը դարձյալ կծարավ, այդ որ պիտի քաշես եւ այլ եւ այլ, բայց ով որ խմի այն ջրից, որ ես կտամ նրան հավիտյան չի ծարավիլ։ Այո, Տերը այն ջուրը կարա տա մարդկանց, կյանքի ջուրը, որ հավիտյան չի ծարավիլ, հələ մի հատ էլ ասում է ջրի աղբյուր կլինի նրանում, որ հավիտենական կյանքի համար կբխի։ Իրականում սա նայում ես, որ ցավալի է, որ երբ որ մարդը ճանաչում է Աստծուն, իմանում է, ոնց որ Տերն ասեց, ում հետ գործ ունի, ով է նա, ասում է, դու կխնդրիր, մի քիչ տեսնում ես, ճանաչելուց հետո որոշ ինչ-որ պատճառով փոխվում է։ Կյանքի ջրի աղբյուրը, կյանքի ջուր տվողին, հավիտենական կյանքի ջուր տվողին, մարդը փոխում է, ծակ-ծակ հորեր իր համար ճարում։ Թող Աստված ողորմություն անի, ժողովուրդ ջան, սրա համար իրականում մարդը պետք է, այո, հավիտենական կյանքի ջուրը մեր Տեր Հիսուս Քրիստոսի մոտ է, եւ Հովանեսի ավետարանում հիշում եք 6-րդ գլխում Տեր Հիսուսը, երբ որ բարդ բաներ էր խոսում, մի քիչ դժվար հասկանալի բաներ էր չէ խոսում, որ ես եմ կյանքի հացը եւ այլ տարբեր բաներ էր խոսում, ասում է 6-ի 67-ից այնտեղ նշում է, որ ոմանք, որ իր հետ ման էին գալի, էլ կարդում ասում է, սրանից հետո նրա աշակերտներից շատերը ետ գնացին, բարդ բաներ էր խոսում, դժվար հասկանալի բաներ էր խոսում, եւ ասում է, սրանից հետո նրա աշակերտներից շատերը ետ գնացին եւ այլևս ման չէին գալիս նրա հետ։ Եվ Տեր Հիսուսը իր 12-ին ասեց, դուք էլ եք ուզում գնալ, դուք էլ եք ուզում գնալ, բայց ինչ ասեցին, ասեցին, Սիմոնը ասեց, Պետրոս ասեց, Տեր, ում մոտ գնանք, հավիտենական կյանքի խոսքեր ունես դու, ում մոտ գնանք, ճանաչում էր ում հետ գործ ունի, ճանաչում է, ինչ որ տեսել էր, լսել էր, հասկացել էր, թե սա ով է, ինչպիսի մեկն է, հավիտենական կյանքի խոսքեր ունես դու, ում մոտ գնանք, բայց ցավալի է մարդեն մեզ ճանաչելով թողնում, այսինքն թողնելը գիտեք ոնց, որ ուղղակի հարցնես, ասես թողել ես, ասի չէ, բայց երբ որ նայում ես, ոնց որ ասես իր մտածմունքներին, իր ձգտումներին, իր հակումներին, իր հետաքրքրասիրություններին, կտեսնես, որ իրականում թողել է, ուղղակի ինքն է խափում իրան, ինքն է խափեության մեջ է, բայց իր գործերը դա ցույց տալի, նեվ Տեր Հիսուսն էլ ասում է, չէ, ծառը պտղից է ճանաչում, պտուղներին նայում ես, տեսնես, թողել է Տիրոջը, բայց իրան հարցրուք, ասի չէ, չեմ թողել, հետևում եմ Տիրոջը, բայց գործերն է ցույց տալի, ինքն է խափեությամբ չի, քո պտուղները ցույց են տա, վկայում են քո մասին։ Եվ Պետրոսի խոսքը, այո, սա շատ տեղին է, որովհետև տեսեք, թեկուզ շատերը ման էին գալի, բայց ասում թողեցին, թողեցին, հեռացան, դժվար հասկանալս, ով ծանր է այդ բանը, ով կարա հասկանա, ով կարա այդ լսի, թողեցին, գնացին, բայց երբ որ Տերը 12-ին հարցրեց, Պետրոսը պատասխանեց, դու հավիտենական կյանքի խոսքը, սա կարևոր է, որ մարդը իրոք ճանաչի Աստծուն եւ չփոխի, ունայնության հետևից չգնա, որովհետև այսօր իր մեջ շատ կա, շատ ունայն բաներ կա, եւ հետևից գնացողն էլ իրոք ունայնանալու է, փչվելու, դատարկվելու է, Աստծու հետևից իրոք պետք է քրիստոնյա մարդը իր ընտրությունը այնպես անի, որ գնա Աստծու հետևից, կապ չունի անապատային հիմի վիճակներ կլինի, թե առատություն, ինչ-որ հնարություններ կբացի Տերը, բայց սա կարևոր է, որ դու չփոխես քո ընտրությունը, կյանքի ջրի աղբյուրը չփոխես, եւ այո, մարդը սա պետք է իրոք կարողանա անի, ճանաչի իր ստեղծողին, քեզ համար իրական հոգսանողին, քո հավիտենական ապագայի համար չարչարվածին, քո հավիտենական ապագայի համար, իմ քո հավիտենական ապագայի համար չարչարվածին, չարչարվելը, որ հավիտենական բարի ապագա ունենանք, ոնց որ Տեր Հիսուսն ասում էր, չէ, ասում էր գողի մասին, ասում էր, գողը գալիս է, որ գողանա, սպանի, կորցնի, ասում է, բայց ես եկա, որ կյանք ունենան, եւ էլ ավելի ունենան, լիարժեք կյանք ունենան, հավիտենական, լիարժեք, առատ կյանք անպատկերացնելի, այո, մարդը պիտի ճանաչի իր ստեղծողին, հետևի իր համար իրական հոգս քաշողին, իր համար հավիտենական ապագայի համար չարչարվածին,
չարչարվել է, որ մենք ունենանք։ Մենք բա ինչ արեցինք։ Տերը չարչարվեց, տանջվեց մեզ համար, որ մենք հավիտենական լավ ապագա ունենք։ Եվ մի համար էլ կարդամ Երեմիայի 17-րդ գլխից, ուրեմն 17-ի 12-ից 14-ը կարդամ, ասում է, «Փառքի աթոռ, բարձր սկզբից, մեր սրբարանի տեղը, Իսրայելի հույսը, ով Տեր, բոլոր քեզ թողողները պիտի ամաչեն»։ Եվ Տերն ասում է, «Ինձանից հեռացողները տափումն են գրվելու, որովհետև թողեցին կենաց ջրի աղբյուրը, Տիրոջը»։ Սրանց ապագան է խոսում։ Բոլոր քեզ թողողները պիտի ամաչեն։ Այո, օրագալու, որ պիտի ամաչեն։ Թեկուզ մարդ ինք իրեն խապի թե չի թողել, բայց քո գործերը, քո պտուղները, քո վարքը, ձգտումները, թակումները, դե ուրիշ բան են ցույց տալի։ Եվ Տերն ասում է, «Ինձանից հեռացողները տափումն են գրվելու, որովհետև թողեցին կենաց ջրի աղբյուրը, Տիրոջը»։ Նաև մի հատ արդեն աղոտք անում հասկացող մարդու, որ հասկացել է, ասենք գիտակցում է, ինչքան կարևոր է, ասում է 14 խոսքից, ասում է, «Ինձ բժշկիր, ով Տեր, և ես կբժշկվեմ, փրկիր ինձ, և ես կփրկվեմ, որովհետև իմ պարծանքը դու ես»։ Հասկանում է, Տիրոջ խոսքից հետո ինքը հասկանում է, որ ուցե ինչ-ինչ բաներում էլ թողած լինի։ Եվ խնդրում ասում է, «Տեր, ինձ բժշկիր, և ես կբժշկվեմ, փրկիր ինձ, և ես կփրկվեմ, որովհետև իմ պարծանքը դու ես»։ Սաղմոսներից մեկի մեջ էլ հետաքրքիր խոսքը ասում է, «Քո անձ, իմ անձը», ասում է, «իմ անձը պինդ քո հետևիցն է անկել, պինդ անկել քո հետևից, և քո աչը հաստատ պահում է ինձ, քո աչը ինձ հաստատ պահում է արդարության մեջ, ճշմարտության մեջ, իրավունքի մեջ, կանգուն է պահում, որովհետև պատճառը սա, ասում է, իմ անձը պինդ քո ետևիցն է ընկել, դրա համար քո աչն էլ հաստատ պահում է ինձ»։ Եվ Սաղմոս 91 էլ կա, Տերն ասում է, «Նա ինձ ցանկացավ, դրա համար ես կփրկեմ նրան, նրան կբարձրացնեմ, կփառավորեմ, որ նրա ճանաչում է իմ անունը, որովհետև ինձ ցանկացավ»։ Ցանկությունը չի փոխվել, Աստծուն իր ձգտումները, իր ցանկությունները, Տիրոջ ետևից ընկած մարդը, թող Աստված օրհնի մեզ, ժողովուրդ ջան, ուզեմ աղոթք անենք, խնդրենք, եթե զղջալու բան ունենք, զղջանք, որովհետև լինում է, պահա լինում, մարդը կարա իրան քննելով, լավ անկեղծ քննելով հասկանա արդյոք թողել է թե չէ, իր ձգտումները, ոնց որ ասեց, իր մտածմունքը, ուշքը, միտքը ավելի որտեղ է, ինչի վրա ես մտածում, Աստված օրհնի, աղոթք անենք, խնդրենք Տիրոջից ողորմություն։